չեն աշխատում ռունաների հետ։ Գնացինք։ Լինելու է ռունա խագալազի մասը, տեսնում եք էկրանին, եւ սկսում ենք մենք աշխատել։ Եթե ինչ որ մեկը քեզ գողանում է քեզանից այն, ինչ իրենը չի, փորձում է նմանվել քեզ չապրելով իր կյանքով, ինչպես դու կարող ես հարվածել նրա ամենաթուլ եւ ցավոտ տեղը, եթե դու վարպետ ես, քեզ տրված է, եւ դու վարպետ ռունոլոգ ես։ Մարսի օրը վերցնում եք այսպիսի հետաքրքիր Մարսի ժամին գազարի գույնի մարկեր եւ անձի ամբողջ երկարությամբ ֆոտոյի, հա, ուրեմն, որտեղ ցանկանում եք, նկարում ենք, չեն աշխատում ռունաների հետ։ Գնացինք։ Լինելու է ռունա խագալազի մասը, տեսնում եք էկրանին, եւ սկսում ենք մենք աշխատել։ Եթե ինչ որ մեկը քեզ գողանում է քեզանից այն, ինչ իրենը չի, փորձում է նմանվել քեզ չապրելով իր կյանքով, ինչպես դու կարող ես հարվածել նրա ամենաթուլ եւ ցավոտ տեղը, եթե դու վարպետ ես, քեզ տրված է, եւ դու վարպետ ռունոլոգ ես։ Մարսի օրը վերցնում եք այսպիսի հետաքրքիր Մարսի ժամին գազարի գույնի մարկեր եւ անձի ամբողջ երկարությամբ ֆոտոյի, հա, ուրեմն, որտեղ ցանկանում եք, նկարում ենք, բավականին ցավոտ, ուղարկելով նրա կյանքի բոլոր սֆերաները, ավերելով։ Հիմա ես ձեզ դա ցույց կտամ, թե ինչպես են անում։ Իսկ հիմա դուք տեսնում եք էկրանին, հա, խագալազի նշանը, եւ ես հիմա ձեզ ցույց եմ տալիս այսպես։ Սա խագալազն է։ Դուք սա կարող եք անել մարդու պատկերի վրա, անելով, երբ որ դուք անում եք, ինչպես են դա ակտիվացնում, հա, սինքով եւ կարող եք թքով։ Արեցիք, հետո ուժեղ շնչում եք։